Որևէ մեկը չի պատրաստվում գալու եւ մեզ օգնելու։ Այդ նույն TRIPP-ի պատմությունը, որ ընդհանրապես ցուցաբերվում է, ոնց որ իբր թե դա պիտի լինի մեր եւ մեր հարեւանների միջեւ խաղաղության հնարավորություն, չի կարող լինել։ Ոչ, ոչ չի կարող լինել։ Կարող է լինել, բայց եւ պիտի լինի դարձի նման, բայց ուղղակի մեզ պիտի քերիացնի։ Այսինքն մենք քերին պիտի դառնանք մի բանի, ինչից մենք սպասելիք չենք կրնար ունենալ։ Եթե մեկը նստի եւ կարդա TRIPP-ի շահագործման հնարավորության այս փաստաթուղթը, Հայաստանին որևէ մի նպաստավոր արդյունք չի սպասվում, որովհետև հարաբերությունները, որոնք պիտի ստեղծվեն, պարզապես Ադրբեջանի եւ Թուրքիո միջեւ է։ Եւ անցողիկ այդ հնարավորությունը 42 կիլոմետրի անցումը Մեղրիի, դա որևէ մի բան չի պիտի կարողանա բերել դրական Հայաստանի։ Կարող է բերել խաղաղություն, բայց ոչ, այսպես ասած, կառուցողական շնիչ մի հնարավորություն Հայաստանի տնտեսության զարգացման համար։ Այսինքն TRIPP-ը Հայաստանի ապաշրջափակման ծրագիր չէ։ Բացարձակապես։